հարևցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լույս տեսեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության հայրենիք պաշտոնաթերթի հերթական համարը։ Արևմտյան Հայաստանի մեջ չոր հեղեղն ու փոթորիկը կյանքը գտած հարեր են։ Արևմտյան Հայաստանի դրաբիզոնի մեջ գտնվող Այա Սոֆիան բացվեր այցելություններու և նամազի համար։ Հայ-ադրբեջանական սահմանին պահպանվեր է հարաբերական անթոր։ Էրդողանը վերջ գլուձ է Սևրի Դաշնակիրեն։ Հուլիսի 30-ը կոձենուտն է Սամուել Կարաբեդյան։ Մահացել է Հայաստանի Հանրապետության նախկին պետնախարար աշխարհահռչակ հնակետ Գրիգոր Արեշյանը։ Լույս տեսավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ամենամսյա պաշտոնաթերթը, թիվ 22։ Արևմտյան Հայաստանի պաշտոնաթերթը բարբերաբար կհրադարակվի ամենամսուս կիսվա արևմտահայերենով։ Հետադարձ կապի համար կրեցեք հետևյալ հասցեին։ Արևմտյան Հայաստանի արդահաննանքին մեջ ուշքին անձրևները, փոթորիկ և գարգուտը կյանքը կատված հարեր են։ Կենտրոնական շրջաններում մեջ չոր հեղեղի հետևանքով վնասեր են մշակված հողերը, Քյոլեքավարի մեջ փոթորիկը բոգեր է դուներ ու տանիքները։ Ուշքին գարգուտը գարցի բարձրացիր վայրերը ներգեր է սպիտակ գույնով։ Էրզրում Արտվին Մայրուղին փակվեր է սողանքի պատճառով, որ առաջացուցել էր արատեղումներու հետևանքով։ Բացի այդ, Էրզրումի Թորթում շրջանին մեջ 3.5 բալ ուշքնությամբ երկրաշարժ տեղի ունեցել է։ Կոստանդնուպոլիսի մեջ գտնվող Սուրբ Սոֆիայի դաջարը, որպես մզգիտ նամազի համար բացվել են ետք հիմայալ դրաբիզոնի մեջ գտնվող 7 տարի առաջ մզգիտի վերածված Այա Սոֆիա թանգարանը, որտեղ 2 տարի առաջ սկսած էին վերակառուցման աշխատանքներ, իր նոր թեմքով կսպասի այցելուներուն։ Կոստանդնուպոլիսի նվաճում են 8 տարի անց 1461 թվականին Ֆաթիհ Սուլտան Մեհմեդ Հանի Գոմե դրաբիզոնի նվաճմամբ եկեղեցի են մզգիտի վերածված Այա Սոֆիայի դաջարը 1964 թվականին ետք սկսավ ծառայել որպես թանգարան։ Թանգարանին մեջ 1958-1962 թվականներու միջև հիմնադրամներու կլխավոր դնորինության և Էդինբուրգի համասարանի համակորձակցության արդյունքին կատարվեցան վերականգնողական աշխատանքներ։ Հայ-ադրբեջանական պետական սահմանին օգոստոսի 2-ի լույս 3-ի գիշերի և այսօր առավոտյան պահպանվել է հարաբերական անթոր։ Այս մասին Facebook-ի էջին քրած Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Ադրբեջանական գոմը հրաձիգային զինադեսակներ են խախտել Ղարաբաղի դատարացման ռեժիմը 8 անգամ հայկական թիրքերի ուղղությամբ, արձակելով շուրջ 95 կրակոց։ Գոթի ուղղությամբ տեղակայված մարտական թիրքերու հատվածին 2 անգամ, Զանգակադան ուղղությամբ տեղակայված մարտական թիրքերու հատվածը 6 անգամ քրած է Ստեփանյանը։ Ֆրանսիական Le Monde բարբերականը կգրեվոր Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը վրեժ գլուձ է Սևրի Դաշնակիրեն։ Մեկ տարի անցած Էրդողանը Սևրի Դաշնակիրեն վրեժ գլուձ է Վերնակիրով հոդվածին մեջ նշած է, որ Էրդողանի և Լիբիայի ազգային համաձայնության ղեկավարության ղեկավար Ֆայեզ Սարաջի միջև Հյուսիսային Աֆրիկայի և միջերկրականի մեջ ռազմավարական խաղը փոխելու համար գնքված համաձայնագիրը փայլուն է և պետք է ձանրագշիր դեղ գրավե պատմության մեջ։ Նշված է, որ անոր համար հատուկ ընդդրված էր դոլմա բահջե բալադին մեջ 2019 թվականի նոյեմբերին համաձայնագիրի գնքումը, որտեղ տեղի ունեցել Էրդողանի և Սարաջի 4 հանդիպում։ Հոդվածին մեջ նշված է, որ Լիբիայի ռազմական և դրամապանական աջակցության փոխարեն լիբիական ճյուղերուն էներգետիկ որոնողական աշխատանքներ իրականացնելու թույլտվություն նախատեսող համաձայնագիրի վերաբերյալ 2019 թվականի դեկտեմբերի 16-ին դոլմա բահջեի մեջ երկու կողմերու հանդիպում են, իդ Էրդողանը հայտարարել է, որ այս ռազմական և էներգետիկ համաձայնագիրով չեզոքացուցած ենք Սևրի Դաշնակիրը և անով վրեժ լուծել Սևրեն։ Դարեթարը չնորհավոր այսօր գփոդորես 59-րդ ամյակը ցավոք արդեն երկնքի մեջ։ Գնշենք քո ծնունդը առանց քեզ, Շիրիմ Քարիթ մոտ և երկինք կնայինք Հավերժի ճամփորդ։ Ամեն ծննդյանդ օրը միշտ Հայաստանի Հանրապետության մեջ ներկա չէր լար և գնշեր Արևմտյան Հայաստանի մեջ, չէ որ ճամփորդության ամիս է։ Այս նկարներուն մեջ դարձյալ ծննդյանդ օրն է 2011 թվականի հուլիսի 30-ը։ Ես երջանիկ էի, քանզի Արևմտյան Հայաստանի մեջ կգտնվեի։ Այս անգամ մեկ ամիս միասին մեր խումբով Արևմտյան Հայաստանի մեջ կնշեինք 50-րդ ամյակդ։ Գա ավելի մեծ երջանկություն, երբ ծնունդդ կնշես Սպաբերութ երկրին մեջ, քո թուրք ու քուրդերեն ոտնագող երկրին մեջ։ Այդ օրը անիի մեջ էինք, ամբողջ օրը աշխատել է ետք, միայն հավաքվեցանք սեղանի շուրջ և նշեցինք, գենացի ժամանակը սիր, հուսանք, որ ամեն տարի մեր խումբեն մեկի ծնունդը նշենք մեր բաբերու երկրին մեջ։ Նվերը ստանալ չէիր սիրում, փոխարենը գսիր էիր նվիրել, կյանքը տալ նվեր էր, այն նվիրեցիր քո հայրենիքին։ Մահացել է Հայաստանի Հանրապետության նախկին պետնախարար աշխարհահռչակ հնակետ Գրիգոր Արեշյանը։ Այս մասին իր Facebook-յան էջին մեջ գրել է ազգային ժողովի «Իմ քայլը» խմբակցության պատգամավոր Նարեկ Մկրտչյանը։ Պրոֆեսոր Արեշյանի հետ տարբեր քաղաքապարներ քննարկացենք ու կմտածենք անոնց իրականացման շուրջ։ Շատ մտահոգված էր պատմության թանգարանի անմխիթար վիճակի և ցուցադրության չդեղադրված հազարավոր արժեքավոր իրերու աբակայով։ Պրոֆեսոր Արեշյանը մեծ ավանդ ունի հայագիտության, հնագիտության և պատմության բնագավառներուն մեջ։
Պրոֆեսոր Արեշյանը գլխավորել է հնագիտական տարբերբեղումներ, այդ թվում նաև Վայոց ծորի մարզի Արենի առաջին գոչվող քարայրի բեղումները, որոնց ժամանակ հայտնաբերված է արդեն աշխարհին հայտնի 5500-ամյա ոտնամանը։ Այսօրվա համար նախադեպած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Կոմիդաս Ալաքիազ խնգի ծառ։ Լսալովական ողջական դարբերակը ներկայացված Արիոմեդյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։